իրոք մեզ համար մեծագույն օրդնություն է եւ կարեւորություն է երբ որ լսում ենք այդ օրդնյալ խոսքը Երուսաղեմի մասին եւ Երուսաղեմը մեծագույն առավելություն ունի ինչպես գիտենք պատմական իրողության մեջ որտեղ որ կար Տիրոջ տաճարը եւ Տիրոջ ներկայությունը եւ Աստուտունը դեռ փառ Տիրոջը Աստծո խոսքի համար որ Աստված տվել այդ գեղեցիկ օրդնությունը մեզ որպեսզի վայելենք Աստծո ներկայությունը Եվ այդ գեղեցիկ պայերը, որ մեր Աստված խոսում է մեր սրտերի հետ։ Եվ երբ որ մենք ուշադրություն ենք դարձնում այս ծաղկազարդ սկսված տոնի առիթով, ես ընդհանրապես պետք է հիշեցնեմ Քրիստոսի մուտքը Երուսաղեմ։ Եվ մի փոքր ուզում եմ խոսել դրա մասին, բայց ոչ թե կանգ եմ առել այդ հարցին, այլ որոշ պետք է խոսեմ Երուսաղեմի մասին, երկրի վրա եւ նաեւ երկնքում, որ դրանք ունեն մեծագույն առավելությունը թե երկնքում, թե երկրի վրա, եւ գիտենք, այդ առավելությունը մեծ կարեւորություն է եւ մեծ հեղինակություն է ամբողջ մի ժողովրդի համար, որը կոչվում է Իսրայել, շնորհակալենք Տիրոջից, ամեն հրաշների եւ զորությունների համար, որ մեր Աստված այսօր օրդնել է եւ մեր Աստված տվել է կյանքի ուղին եւ ճանապարհը։ Եվ մենք առիթ ունենք Տիրոջ խոսքով ապրելու եւ նրա կյանքը վայելելու։ Փառ Տիրոջը, Իրոք սենես, երբ որ մենք ուշադրություն ենք դարձնում Հիսուս Քրիստոսին, մուտքը Երուսաղեմ, կարծես թե շատերի համար տոնական հանդես էր, չէ՞։ Բայց Հիսուս Քրիստոսը Երուսաղեմ ընդամենը գնում էր մի նպատակով։ Եվ գիտեր, որ իր ժամանակը երկրավոր կյանքի շատ կարճ էր մնացել, եւ կարճ մի քանի օրից հետո իրեն պետք է ինչ անեին, չարշարեին, հայուեին, անպատվեին, փշփսակ դնեին եւ նաեւ խաչը հանեին։ Եվ ինքը նաեւ գիտեր, որ երրորդ օրը հարություն պետք է առնեն։ Որդեւ ինքը լինելով Աստված, Աստծո որդի, գնում էր Երուսաղեմ, գնում էր իր մահվան դատապարտությունը իր վրա վերցրած, գնում էր որպեսզի իմ եւ քո համար մեռնելու հոժարության։ Բայց ժողովուրդը այդ ամենից անտեղյակ տոնական ձևով ընդունում էին որպես թագավոր, որդեւ երբ որ մենք դայում ենք եւ ուշադրություն ենք դարձնում, ընդամենը թագավորական ժառանգների կամ այն թագավորը, որ պետք է երկրին կառավարել կամ առաջնորդել նման օգնությամբ եւ ուրախությամբ ցնծությամբ էին դիմավոր ժողովուրդը։ Հիսուս Քրիստոսին դիմավորում էին որպես Դավիթի սերունդ եւ նաեւ շարունակությունը Դավիթին։ Եվ շատ շատերը կարծում էին, որ Քրիստոսը գալու է եւ մարմնավոր կերպով Երուսաղեմ քաղաքում լինելու է թագավոր եւ նաեւ պետք է ինքը իրեն թագավոր լինելով իրենց ազատել ռոմեական գերությունից եւ կայսրությունից։ Բայց այնպես, երբ որ ուշադրություն ենք դարձում մարդիկ իրոք տոնական հանդեսով եւ դիմավորելով մինչեւ անգամ Եշին, ձախի վրա դնելով իրենց շորերը հանդերձները, ճանապարհին փռելով ծառի ճյուղերը, արմավենի ճյուղերը եւ նաեւ հանդերձները, Եշը վրայով քայլում էր եւ հպարտանում էր, որտեղ կարծես թե Եշը մտածում էր, որ պատիվն իրանն է, բայց պատիվը Հիսուս Քրիստոսին էր։ Եվ այդ մուտքը Երուսաղեմ օրդությամբ եւ ցնցություն էր։ Եվ նաև Մատթեոս ավետարանում գրված է, որ երբ որ Հիսուս մտավ Երուսաղեմ, ամբողջ քաղաքը շարժվեցավ։ Այսինքն ես այսպես եմ հասկանում, որ ժողովրդի շարժն էր այդտեղ։ Այսինքն մի արձագանք էր, մի հզոր ուժ, մի զորություն, որ բոլոր ծնտությամբ ուրախանում էին, որովհետև Տեր Հիսուս Քրիստոսին ընդունում էին մարմնավոր թագավոր։ Ինչպես այսօր երկրավոր կյանքում մենք տեսնում ենք, շատ տոնական հանդեսներ կան եւ շատերը տոնում էին եւ շատ քրիստոնյաներ Եվ ինչու՞ չէ նաև մենք մտածելով, որ սա է առավելությունը։ Բայց Աստված դա չէր ուզում։ Այլ Աստված ուզում էր կյանքի իմաստը հասկանալու, աշակերտները այդ կյանքի իմաստը երբ հասկացան, երբ որ Սուրբ Հոգին կարողացավ բացել իրանց այն ճշմարիտ խորհուրդը, ինչն էր նպատակը Հիսուս Քրիստոսի մուտքը Երուսաղեմ։ Եվ պատճառն ի՞նչ էր, որովհետև մարդիկ չէին հասկանում եւ ընկալում, եւ միջև անգամ աշակերտները կարծում էին, որ արդեն Հիսուսը մուտք է գործելու եւ նա պետք է թագավոր դառնար ժողովրդին ազատելու գերությունից էր։ Այո, դե Հիսուսը պետք է լիներ եւ թագավոր էր եւ մարդկանց պետք է ազատել գերությունից, ոչ թե ռոմեական կայսրությունից, այլ մեղքի գերությունից էր։ Եվ դա էր իրական ճանապարհը Հիսուս Քրիստոսի առջև դրված, եւ այդ ճանապարհը բացված էր Քրիստոսի առջև երկնքից, եւ ինքը հենց դրա համար էր եկել, եւ իր ճանապարհը ինքն էր բացել երկնքի խորհրդի հետ միասնական սնել, որովհետեւ դրա հնարավորությունը դրված էր միայն մեզ համար, որպեսզի կարողանան մեզ ազատագրել։ Եվ տար այն առիթը, որովհետև մենք նորից վերջին ծնունդ եւ ունենանք մեր նմանությունը եւ պատկերը, թե Աստծո նմանությունը եւ պատկերը, եւ ունենանք Աստծո նմանությունը եւ պատկերը, որտեղ Աստված դա է ուզում։
Եվ դա երավորդություն եւ նաեւ ինչու՞ չէ մեզ համար մեծագույն հրաշք Հիսուս Քրիստոսի հարությունը։ Իհարկե մենք Կիրակյորը գտնենք Հիսուս Քրիստոսի հարության տոնը, ես ընդհանրապես ուզում եմ Մարկոս Ավետարանի 11-րդ գլուխ 7-ից 10 խոսքերը դրսել, Մատթեոս 11:7-ից 11։ Երբ ավանակ Հիսուսին բերին, անոր վրա իրենց հանդերձները դրին, ու նստավ անոր վրա, շատեր իրենց հանդերձները ճամփի վրա կփռեին, եւ ուրիշները ծառերի ճյուղերը կկտրեին ու ճամփի վրա կտարածեին։ Արջևեն ու ետևեն գնացողը կարգին ու կսեն, ու շատեր երեք ինչ ասեն. Օսանա, օրդյալ է ան, որ Տիրոջ անունով գուգա։ Բար Տիրոջը, օրդյալ է մեր Դավիթի հոր թագավորությունը, որ գուգա, օսանա իր բարձունս։ Այս ամենը ցնել թե մարգարյական ճշմարտություն էր եւ նաեւ այնպիսի միավորության մասին։ Եվ այսօր մեծագույն առավելությունը, որովհետեւ դրա կարիք է եւ անհրաժեշտությունը կա։ Եվ այսօր ինչու՞ չէ, մենք ամեն մեկս պետք է հասկանանք, որ այդ թագավորությունը այնքան մեծ առավելություն ուներ, որ մարդիկ մտածում էին, որ այլևս իրենք պետքա գերի չմնան։ Եվ ինչքան մենք տեղյակ ենք սներ ընդհանուր մարդկային իրության կյանքի մեջ, եւ քանի որ մենք տեղյակ ենք, թե ինչ է նշանակում գերությունը եւ իշխանությունը, երբ որ ուրիշ պետությունները տիրում են եւ կամ զավթում են քո երկիրը, եւ նաեւ ինչու՞ չէ քո տունը, եւ դու դառնում ես այդ երկրի համար քո երկրի մեջ հարգատու, եւ պարտավորում ես իրեն կանքը կատարելուն, եւ ինչպես ուզում են այդպես ցանկանում են, եւ ինչպես ուզում են այդպես մոտենում են, եւ ինչ ուզում են այնպես էլ կարողանում են մարդկանց դնել այնպիսի իրավիճակի մեջ, որպիսի իրենց ցանկությունը իրականանա, այսինքն կարող են մարդուն բռնադատել, սպանել, միջև անգամ իրեն ուրեսվածքը իրա ձեռքից խլել։ Սա իրենց նպատակ եւ ցանկություն այն մարդկանց համար, ովքեր կարող են զավթել եւ իշխել։ Եվ բնական է, որ այս ժողովուրդ ուներ այդ կարիքը ազատագրվելու, եւ կարիք ուներ, որպես իր աշնամուս ազատագրվելու, որտեղ մենք գիտենք, նաեւ կային շատ հայրենասերներ, կային մարդիկ, որտեղ իրենց կյանքի գրով ուզում էին պայքարել եւ քիչ ազատ լինեին։ Եվ ահա թագավորը մուտք է գործում եւ կարծում է, որ արդեն այդ թագավորը եկած ասելներ։ Բայց երբ որ եղավ ժամանակը եւ տեսան, որ այդ թագավորը ընդհանրապես եկել է ուրիշ բանի համար, իրենց համար անհասկանալի, եւ այն ինչ որ սպասում էին, այն չտեսան, եւ այդպես պատճառով քանաները եւ հոգեոր առաջնորդները, հասկանալով իրավիճակը, որ Քրիստոսը հետևորդներ շատ էր ունենալու, սկսեցին իր հանդեպ դավադրություններ եւ սկզբունքներ ստեղծել, որպեսզի Քրիստոսին խաչը անեն։ Մենք երբ որ ուշադրություն ենք դարձում ցնել մարդկությունը եւ մարդու հատկությունները, ընդամենը կարճ մի քանի օր առաջ նրանք տոնական ձևով, հանդիսավոր ձևով, միջև անգամ իրենց հանդերձները եւ նաեւ ծառիճուղեն էին հրում Հիսուս Քրիստոսի ավանակի ոտքերի տակ։ Եվ այդ ժամանակ իրենք տոնական ձևով ավակում էին, օգտվում էին եւ բարձրացնում էին նրա անունը։ Բայց եկավ ժամանակ, մի քանի օր հետո արդեն բարձրացրեցին իրենց ձայնը, ընդհանեն ասելու խաչը հանեք նրան։ Տեսնում ենք մարդու բնությունը ինչպիսի փոփոխական է սներ, եւ մարդը ինչպիսի էակ է, որ կարող է ժամ առ ժամի վրա փոխվել, օր-օրի վրա փոխվել, եւ անհասկանալի կերպով այնպիսի արտահայտություններ անել, որ անցյալ արտահայտությունը երբեք չի համապատասխանում ին անցյալին սներ։ Այսօր դրա համար մեզ պետք է Հիսուս Քրիստոսով վերստին ծնվել սներ։ Իսկ վերստին ծնունդը դա մի ուշ կարողություն է, որ մարդը նմանվում է Աստծուն, եւ մենք գիտենք Աստվածան փոփոխ է, չէ՞ սներ։ Տերորդին, որ եկեղեցու բոլոր մեր քուրի եղբայրներ որ այսօր դուք ներկա եք, ովքեր արդեն Քրիստոսով վերստին ծնված են, դա որ իրենց կյանքի միշտ անփոփոխ լինեին Հիսուս Քրիստոսին ճանաչելով սներ։ Եվ փոփոխական մարդը ոչ երկրի վրա, ոչ եկեղեցու, ոչ էլ որևիտեղ կյանքի իրական ճիշտ ճանապարհ ունի, որովհետև միշտ խնդիրներ ունի սներ, որովհետև փոփոխական մարդը միշտ տարօրինակ է հասարակության մեջ, տարօրինակ է աշխատանքի վայրում եւ ընտանիքում սներ։ Եվ ամեն ուրեք փոփոխական մարդը երբեք հաջողություն չի ունենում սներ։ Այսօր մեզ համար մեծագույն առավելությունը, որ մենք գինենք կայուն, կոնկրետ եւ լուրջ աստու ներկայությանը։ Եվ ինչպես տեղյակ էին Զաքարիա մարգարեության մեջ գրված է այդ մասին՝ Հիսուս Քրիստոսի մուտքը Երուսաղեմ։ Եվ Զաքարիա մարգարեն այսպես է հիշեցնում սներ՝ 9-ը, 9-րդ գլուխ, 9-րդ խոս։ Մեծապես ուրախացիրով Սիոնի արչիկ, Երուսաղեմ ասիմա, ծնծության աղակիր, ով Երուսաղեմի արչիկ, ահա քո թագավորը գալիս է քեզի մոտ, նա արդար է, թրկաբեր եւ հեզ։
Եվ եսի վրա հեծած, այսինքն եսի քուրակին ավանակին վրա։ Այս ամեն խոսքերը մեզ լուսավորիչ խոսքեր են սներ։ Եվ նաև հիշեցնում եմ, որ մինչև Քրիստոսի գալը դարեր առաջ արդեն Զաքարիան մարգարեացել էր եւ նաև հիշատակում էր այն իրական ճշմարտությունը, որ Հիսուս Քրիստոսը մուտք պետք է գործեր Երուսաղեմ։ Եվ իրոք այս թագավորը, որ Հիսուս Քրիստոսն էր, պետք էր անպայման մուտք գործեր, որը շատ հեզ էր եւ խոնար էր, եւ ինքը նստած էր շի վրա։ Այսինքն, այս կարևոր մեծությունը մեզ համար պետք է լինի մեծ օրինակ եւ հասկանանք եւ գնահատենք, որ Հիսուս Քրիստոսը չհաճեցավ ամենալավ ձիով, եւ նաեւ ինչու՞ չէ, տարբեր իրավիճակներով կարող էին միջև անգամ ինչպես թագավորներին մարդիկ իրենց ձեռքերի վրա կամ ինչ-որ սարկած բաներ ունեին հատուկ նրանցով տանեին։ Հիսուս այդպես չցանկացավ սնել, այլ ընդամենը ուզեցավ, որ էշի ձախին, այսինքն ավանակի վրա նստելով նա կարողացավ մուտք գործել Երուսաղեմ։ Եվ իրեն համար մեծագույն պատիվ էր եւ օրդություն էր, որ մարդիկ այդպես էին կատարում, բայց նորից եմ ասում, զուտ այդ օրդությունը եւ պատիվը իրեն կանանում էին, իրեն կանում էին անհասկանալի կերպով, մտածելով, որ Հիսուս Քրիստոսը իրենց համար պետք է լիներ մարմնավոր թագավոր, այսինքն իսկ ժողովրդին պետք է առաջնորդել եւ նաեւ գերությունից ազատագրել։ Սա իրենց տոնական հանդիսությունը եւ ուրախությունը, որովհետեւ կար ժամանակից հետո համոզվելով, որ Հիսուս Քրիստոսը այն չէ, ինչ որ իրենք սպասում էին, չհասկանալով այն իրական հոգևոր կյանքի մասին, որ ինչ նպատակով էր եկել, եւ իրենք Հիսուս Քրիստոսին խաչ անեցին։ Իհարկե չեմ ուզում խաչելության մասին խոսել, հետագայում այդ մասին խոսի։ Եվ Եսայի մարգարության 62-րդ գլուխ 11-12 խոսքերն այսպես է ասում. Եսայի մարգարություն 62:11-12. Իրապես Տեր ազդարարեց մինչև աշխարհի ծայրը։ Ասեցեք Սիոնի աղջկան, ահա քո Թրկիչը գալիս է, ահա նրա հատուցումը նրա հետ է, այսինքն գրված է, որ նրա հատուցումը նրա հետ է, եւ նրա գործերը նրա առաջ է, ով եւ նրանց պիտի կոչի Սուրբ ժողովուրդ, իրոչ ազատագրվածներ, եւ քեզ պիտի կոչեն փնտրված, չլքված քաղաք։ Այսինքն ժողովրդի մասին է հիշեցնում ազատագրվածներ եւ նաեւ Երուսաղեմի համար, որը չկործված քաղաք։ Բայց երբ որ մենք տեսնում ենք այս քաղաքի իրությունը, եւ նաեւ ձեզ տեղեկացնեմ, որ Հիսուս Քրիստոսից հետո 40 տարի հետո Երուսաղեմը եւ Աստծո տաճարը ավերակ դարձավ, քանդվեց հռոմեական կայսրության պատճառով, այսինքն հռոմեացիների միջոցով, եւ տեսնում ենք ինչպիսի մեծ գերություն եւ ավերածություն եղավ այդ ժողովրդի մեջ, որտեղ իրենց կյանքը երբեք չէր փառավորում Աստծուն, եւ Տերը այլևս այդ տաճարի մեջ չէր, եւ Աստված թույլ էր տվել, որպեսզի օտար երկրացիներ եւ օտար ազգերը ավերակ դարձնեին։ Եվ մինչեւ այդ ավերակ լինելը Տերը խոսել էր դե Դավիթի հետ, թե Սողոմոնի հետ, եւ մանավանդ Սողոմոնի հետ, եթե այդ տաճարի մեջ սրբությունը եւ արդարությունը եւ այն իմ կամքը չբնակվի, եւ իմ խոսքը, իմ ներկայությունը, այդ տաճարը պետք է ես ավերակ դարձնեմ։ Եվ դուք պետք է նայեք եւ տեսնեք, որ օտար ազգի մարդիկ պետք է հայեն, նախատեն եւ միջև անգամ քանդեն եւ ավիրեն։ Այսօր ինչ է նշանակում այս կարևորությունը սնել։ Մենք ցանկացած հավատացյալներս պետք է հասկանանք, որ ճիշտ տաճարը Աստու ներկայությունն է, ճիշտ կյանքն է մեր մեջ։ Բայց եթե դու այսօր թույլ ես տալին, բնական է, որ ցանկացած պահին կարող ես դու փորձության ենթարկվել ոչ թե հավատքի ճշմարտության համար, այլ քարած գործերի համար, ինչպես կարելիաբ Երուսաղեմում եւ նաեւ իսերի կյանքում սնել։ Եվ դու կարող ես անարգանք վերես ծիրոջը եւ ծիրոջ փարքին, եւ մտածես, որ սա հավատքի համար է, բայց Աստված դա չուզես, որտեղ դա հավատքի համար չէ, ընդամենը քո ապրած կյանքի համար է, որը երբեք հաճելի չէ ծիրոջը սնել։ Դրանով Աստված ուզում է մեր կյանքի մեջ իրական լույսը տեսնի, որպես ծիրոջ տաճար, որպես ծիրոջ ճշմարտություն, ապրեն Քրիստոսի խոսքով։ Եվ այսօր, երբ որ մենք ուշադրություն ենք դարձնում Երուսաղեմի եւ ինչու՞ չէ տաճարի այդ իրական կյանքի մասին, տեսնում ենք, որ մարդիկ թեկուս սնոպաշտ էին, ավանդապաշտ էին, եւ Երուսաղեմի տաճարի համար իրենք միշտ պատերազմ են եւ պայքարում էին։ Եթե հետանոս մեկը մտներ երկրորդ Դավիթը, գիտենք ինչպիսի առիթներ կստեղծեին, եւ իրենք պաշտպանում էին իրենց ավանդությունը եւ սովորությունը։ Բայց այն ինչ որ Աստված էր ուզում, սրբության, արդարության, ճշմարտության եւ նաեւ Աստուքի խոսքի պատվիրանները, նրանք զանց էին անում, երբեք ուշադրություն չէին դարձնում։
դրամար մերաստված ոչ թե լուսումա մեր սովորությունը եւ մեր կյանքը ինչպես անգամ հոգեոր եկեղեցին ինում այսպիսի դեպքեր մարդիկ ուշադրություն են դարձնում ժամանակավոր եւ ինչպես մենք դեղակ ենք հայտնի մեղքերի համար խմելու ծխելու եւ մնացած բաների այսինքն դու գիտեք արդեն չեմ ուզում թվարկել բայց հոգեոր կյանքի աճման համար երբեք ուշադրություն չեն դարձնում արդյոք քո սիրտը քո ներքին մարդը երկու հաղորդակցությունը աստու հետ է թե ընդամենը դու կարող ես քեզ պաշտպանել նման առիթներից ինչպես կան մարդիկ աշխարհում որ մենք գիտենք սներ կան շատ շատ մարդիկ որոնք ոչ խմում են ոչ ծխում են ոչ էլ միշտ ճանապարհներով քայլում են սներ եթե այսօր քո կյանքի մեջ դա է եւ այսօր դու ուզում ես ուրիշների նմանվես բայց ոչ տիրոջը բնական է որ այս պաշտանուկը կամ այդ քո կատարածը աստու հարց է ոչինչ եւ կգա ժամանակ մի օր կգա ժամանակ որ դու Եթե չապրես եւ այդ վերստին կյանքի հաջողությունը եւ որեցոր նոր մարդի աճը չկատարվի, մի օր այդ ամենը կկորցնես, ինչպես կորցրեցին Երուսաղեմը եւ նաեւ Աստուծո տաճարը սներ։ Աստված ուզում է մեր կյանքի մեջ շարունակաբար բնակվի, որտեղ Աստուծո խոսքը մեզ հիշեցնում է, որ ինքը մեզ սիրում է եւ միշտ ուզում է մեզ հետ լինել։ Սա է մեր կարևոր բաժինը, եթե մարդիկ համաձայնում են Աստծո հետ բնակվեն, բնական է սա իրենց ամենակարևոր երջանկությունից մեկն է սներ։ Այսինքն շատ անգամ մենք ծնողներս կամ մարդը ցանկություն ունի, որ իր բնակությունը միշտ լինի իր ընտանիքի անդամների հետ, կամ որին որ շատ է սիրում, ուզում է որ անպայման այդ ընտանիքում ինքը լինի, նրա հետ լինի եւ միշտ ունենա այդ անձին, որ սիրում է նրա ներկայությունը վայելի։ Իսկ Աստուծո Աստված ուզում է, քանի որ մեզ սիրում է, ուզում է մեր ներկայությունը վայելի սներ։ Եվ դուք էլ վայելեք Աստուծո ներկայությունը, որովհետեւ Տիրոջ խոսքը այսպես է ուզում։ Ես ընդամենը մի փոքր ուզեցա ներկայացնել այդ իրական կյանքը, որ ժողովուրդը ցանկություն էր հայտնել եւ ուզում էր անպայման իրենք ապացուցեին Քրիստոսին ընդունելով որպես Թագավոր Երուսաղեմի համար կամ Իսրայելի համար այդ մուտքը Երուսաղեմ։ Եվ Երուսաղեմ մուտքը տեղ ունեցավ եւ մենք գիտենք, Տեր Հիսուսը Երուսաղեմ մուտք գործելուց հետո նորից գնում էր ուրիշ տեղ, գիշերանգիշերում էր եւ նորից ցերեկները գալու Երուսաղեմ։ Բայց այդ մի քանի օրվա ընթացքում Հիսուս Քրիստոսը բավականին մեծագույն աշխատանք կատարեց եւ փառք Տիրոջը որ այդ աշխատանքին դաստում հաստատվեցին նաեւ առաքյալները։ Փառք Տիրոջը, ես ուզում եմ խոսել երկնքի Երուսաղեմի մասին։ Մի փոքր ուզում եմ ներկայացնել կամ Երուսաղեմի մասին ես որ ուսումնասիրել եմ մոտ գրած ունեմ եւ այս վերջին ընթացքում ավելի շատ ուսումնասիրեցի, բավականին մեծ լայն թեմա է, բայց ընդհանրապես մի փոքր մաս վերցրել եմ, որպեսզի կարողանամ այսօր խոսել։ Եվ մի փոքր համատական կարգով այս ամենը տեսնենք ինչպիսի ներկայությունը եւ Երուսաղեմի անվանումը երկնքի վրա եւ երկրի վրա։ Եվ այդ կարևոր ներկայությունը Երուսաղեմի հավատացյալների համար միշտ եղել է կյանքի ուրախություն, թե երկրի վրա, թե երկնքում։ Բայց երկնքի ուրախությունը մեկ ուրիշ կերպ ունի սներ։ Իսկ ինչ է կարծում Արմավին, Արմավերինից կարող է երկնքում լինել, թե ոչ սներ, Արմավերին։ Այո։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ մի փոքր Արմավերինի մասին խոսեմ, մի փոքր ընդհանրապես։ Արմավերին հատուկ ծառ է։ Եվ ինքը շատ բարձրանում է 35 մետր, հա՞։ Եթե 100 ոտնա չափ է։ Իսկ արմավենու տերևների լայնությունը գիտեք ինչքան է։ Երբ որ արդեն պտուղը տալու ժամանակն է, այդպես է ասում պատմությունը։ 6-ից 8 ոտնա չափ։ Այսինքն, եթե միջինը վերցնենք 7, մոտավորապես ամեն տերևի լայնությունը լինում է 2 մետր։ Եվ շատ անգամ իրենք իրենց տան համար ծածկոցներ էին դա վերցնում եւ ավելի շատ արմավիները աճում էին Երիքոյում եւ Երիքոյը կոչվում էր արմավիների քաղաք։ Դերորդին եւ այդ ծառը հատուկ օգնություն էր եւ շատ անգամ օգտագործում էին ինպաստ իրենց համար եւ ծառը երբ որ աճում էր ասում էր որ իրեն այդ կերևները հնարավոր չէ բայց այնպիսի մի ոսյուներ էր աճում որ այդ ոստյուներով կարող են մարդիկ բարձրանալ ծառ այդքան բարձունից եւ իրենք հավաքել այն պտուղը, որ այն ինչ որ Աստված տվել էր այդ ծառի միջոցով։ Եվ փառք Տիրոջը, որ Աստված նման իրողություններ եւ նման բան է ստեղծել, եւ նաեւ արմավենին համարում էր կյանքի օրինակը,
ես չեմ թե ինչ որ այսօր եկեղեցու եմ այսօր առաքելական եկեղեցին նույնն ասում եւ նաեւ հանդերձները երբ որ փրում են ճանապարհին ասում են դա է իրենց մեղքերն էին փրում ճանապարհներին իհարկե սներ սա չի առավելությունը սա ընդամենը այն էր որ իրենք այդպես էին տեսնում ասին կյանքի օրինակ է որտեղ արմավենի ինչքան բարձանում էր այնքան իրեն այդ գլխի մասը ավելի կարաչում էր ինչքան բարձանում էր դեպի երկինք այնքան ավելի կարաչում էր սներ այսինքն սա խոսում է Եվ խորտանշում է կյանքի իմաստը։ Եվ դրա համար Փառք Տիրոջը որ Աստված նման հնարություն եւ իրավունքն է տվել, եւ մենք կարող ենք սրանով գնահատել Աստծո կատարածը։ Ես ուզում եմ արմավիների մասին Սուրբ Գրքով օրինակներ վերել եւ որը հաստատում է, որ Երիխոյը արմավենի քաղաքն է, դա գրված է Եկրորդ օրինակ 34-ի 3-րդը սենել։ 34:3։ Իհարկե ժամանակը շարունակ չկարծանք, հա՞։ Իսկ հայտնության Ինիվ մինչև 17-ը որ երկրում կային արմավեններ հայտնության 7 հայտնության 7-րդ գլուխ 9-րդ խոսք Դրանց հետո տեսա համի մեր պատմություն որ ոչ մեկը չէր կարող հաշվել բոլոր ազգերից ու ցեղերից ու ժողովրդից ու լեզուներից էին որոնք կանգնել էին աթորի առջև գաղութի առջև եւ ճերմակ հանդեսներով եւ ձերտերում արմավենի ճյուղերը բռնած եւ շարունակության մեջ ասում է որ փառաբանում են Տիրոջը մինչեւ կարող է կարդալ 17-րդ խոսքը եւ այդտեղ հիշեցնում է որ նաեւ երկնքում կար այդ հնարությունը որ իրենք այդ արմավենի ճյուղերն իրենց ձեռքում փառավորում էին եւ երկրպագում էին Աստծուն եւ Աստված նաեւ մեծ հնարություն ա տվել որպեսզի մենք Երուսաղեմում այդպիսի օրդության առիթ ունենք եւ նաեւ Հիսուս Քրիստոսի մուտքը Երուսաղեմ արդեն գիտենք որտեղ որ Հովանես 12:12-13 գլուխ 12-13 համարներում հիշեցնում է Հիսուսի մուտքը Երուսաղեմ եւ այնտեղ երբ որ արմավենիներն էին փռում եւ իրենց հանդերձները Եվ նաև Սամոս 92-րդ գլխում գրված է նորից արմավիների մասին։ Սամոս 92 12 խոսքից ծնել 92:12 Արդարը ծաղկելու է եւ արմավենու պես, ասենք արդարը ծաղկելու է արմավենու պես, աճելու Լիբանանի մայրերի պես։ Տիրոջ տան մեջ տնկվածները մեր Աստծո Գավիթի մեջ են ծաղկելու։ Ձերության ժամանակն էլ պտղաբեր է լինելու, բարատ ու դալար են մնալու, որպեսզի ազատեն, թե տերն է ուղեր, նա իմ վերմեն է ու արդարություն ու անարդարություն չկա նրանց մեջ։ Ուրեմն ավելի 9-րդ խոսքը, որտեղ որ հիշեցնում է արմավենու մասին, ներողություն, 12-րդ խոսքը հիշեցնում է արմավենու մասին։ Արդարը ծաղկելու է արմավենու պես, աճելու է Լիբանանի մայրերու պես։ Այս ամենը հիշեցնում է, որ արմավենին ուներ իր հատկությունը ծաղկելու եւ դալար լինելու սնել։ Եվ նա հիշեցնում է ծերության ընթացքը, որ նորից նմանվում է եւ այդ ժամանակ եթե ասու արդարության եւ ճշմարտության մեջ չա, նորից այդպես դալար մնում է որպես կյանքի ցավ։ Տերօրդնին ավելի քաջացնի, ավելի զորացնի։ Եվ մեզ հնարություն տա, որպեսզի մենք կարողանանք ճշմարտապես ապրենք Աստծու խոսքով։ Ես ուզում եմ կարդալ հայտնության 21-րդ գլուխը, որտեղ որ նորից խոսում է Երուսաղեմի մասին։ Հայտնություն 21-րդ գլուխ։ Հենց առաջի խոսքից Այստեղ խոսում է Երուսաղեմի մասին, նոր Երուսաղեմ, այդպես է վերնագիրը։ Եվ մի նոր երկինք ու նոր երկիր տեսա, քանի որ առաջին երկիրը եւ առաջին երկինքը անցավ, ու այլևս ծուխ չկար, այս Հովանես առաքյալը ինքը իր տեսածն է ըգալում։ Եվ ես Հովանեսը Սուրբ Քաղաքի նոր Երուսաղեմը տեսա, որ Աստուծո ցած էր իջնում երկինքին, երկինքիցը պատրաստված, որպես թե
որպես իր ամուսնու համար դարդարված հարց։ Ու երկինքից մի ձայն լսեցի, որ ասում էր. Ահա Աստծո խորանը մարդոս մեջ եւ նրա եւ նա նրանց հետ պիտի բնակվի եւ նրանք իրենց ժողովուրդը պիտի լինեն։ Աստված ինքը նրանց հետ է լինելու որպես նրանց Աստվածը։ Այս ամենը հիշեցնում ասներ, որ Աստված ունի այս հնարավորությունը եւ մեծագույն առավելությունը։ Եվ Աստծո խոսքը եւ Աստծո կյանքը հիշատակում է Նոր Երուսաղեմի մասին։ Եվ ինքը հիշեցնում է, որ ինքը տեսավ եւ այդ Երուսաղեմը վերից բար էր իջնում։ Եվ շատ անգամներ մենք հավատացյալներս կարծում ենք, որ Նոր Երուսաղեմը պետք է իջնի երկրի վրա, եւ երկրի վրա պետք է այդ հնավություն եւ գույությունը տեղի ունենան։ Բայց հետագայում որպես աստվածաբանական թեմա մենք ավելի կունենանք եւ կտեսնենք, որ Երուսաղեմը միշտ երկնքում ամնալու, որովհետեւ Երուսաղեմը պատրաստված է եւ նրա կենտրոնական մասը Աստծո ներկայությունն է եւ Աստծո բնակության կամ Աստծո աթոռն է, որտեղ որ ինքը Աստված հենց Երուսաղեմի մեջ բնակություն պետք է ունենա եւ հավիտյանս հավիտենից իր սուրբեր հետ պետք է այնտեղ ապրի սներ։ Եվ մենք գիտենք սներ, Աստված ունի այս կարեւոր ուժը, կարողությունը եւ ներգործությունը, որ ամեն մեկս հասկանանք այս ճշմարտությունը։ Եվ Աստված ունի այդ ցանկությունը, որ մեզ հիշեցնի Նոր Երուսաղեմի կյանքի մասին։ Եթե որևէ ուսում արկամ ցանկանում է Նոր Երուսաղեմի կյանքի մեջ լինել կամ Նոր Երուսաղեմի մեջ ապրել, բնական է, որ պետք է ինքը ապրի Աստծո ներկայության մեջ, եւ ինքը երբեք պետք է Աստծո խոսքից դուրս չգա։ Եվ չորրորդ խոսքում այսպես է ասում. Եվ Աստված նրանց աչքերից ծրվելու է բոլոր արցունքները, ու այլևս մաչի լինելու, ոչ սուրք, ոչ աղաղակ եւ ոչ էլ ցավ լինելու այն հետեւ, քանի որ նախկինը բաները անցան, այսինքն ամեն բան անցավ եւ նորը եղավ։ Բարտիրոջը, մենք տեսնում ենք, որ Աստված ունի իր կյանքի սկզբունքը եւ այն Երուսաղեմը, որը որ Աստված պատրաստել է մեզ համար, դա ունի այդ կյանքի խորհրդանիշը եւ կյանքի իմաստը։ Դեկուս մարդիկ կարծես թե երկրի վրա տոնում են եւ այդ տոնական հանդիպ իրականացնում էին կամ այն ժամանակ, երբ որ Հիսուս Քրիստոսը մուտք գործեց Երուսաղեմ, մարդիկ այդպիսի տոնական հանդեսով ընդունեցին որպես Իսրայելի թագավոր։ Բայց այստեղ հիշեցնում է, որ Նոր Երուսաղեմի մեջ լինելով մեր բնակությունը պետք է միշտ լինի օրտված, եւ այդ բնակությունը հաստատվելով մենք պետք է ապրենք Աստծո հետ, եւ այլևս ոչ լաց պետք է լինի, ոչ սուրք, ոչ դժվարություններ, ոչ արցունքներ, ոչ էլ ցավ, այլ Աստծո ներկայությունը մեզ համար մեծագույն օրհնությունը պետք է լինի։ Եվ երրորդ խոսքը նորից եմ ուզում գտերցել, ու երկրից մեծ ձայն լսեցի, որ ասում էր. Ահա Աստծո խորանը մարդկանց մեջ, եւ նա նրանց հետ պիտի բնակվի, եւ նրանք իմ ժողովուրդը պիտի լինեն, ու Աստված ինքը նրանց հետ ներելու է որպես նրանց Աստվածը։ Ալելույա Տիրոջը։ Ինչպիսի մխիթարության եւ կարեւոր խոսքեր, որ մեր Աստված ունի այդպիսի մեծագույն խոստում, եւ ասում է, որ ինքը Աստվածը մեր կյանքի մեջ պետք է բնակվի, եւ այն խաղը, որ մեզ համար պատրաստել է, դա մերը պետք է լինի, եւ ինքը Աստված հավիտյանս հավիտենից մեզ հետ պետք է բնակվի որպես իր ժողովուրդը։ Եվ շարունակության մեջ հիշեցնում է, որ չորրորդ խոսքում ասում է, եւ Աստված նրանց աչքերից սրբելու է բոլոր արցունքները, այլևս մա չի լինելու, ոչ սուրբ, ոչ աղաղակ, ոչ էլ ցավ լինելու, այլևս, քանի որ նախկին բաները անցան։ Այսօր ցերեր, մեզ պետք է, որպեսզի մենք կարողանանք հասկանալ եւ ընկալել այն կարևոր ներգործությունը եւ ուժը, որ մեր Աստված մեր համար սահմանել է եւ տվել է, որպեսզի մենք կարողանանք ընկալել ընդունել Աստծո ներկայությունը եւ երբեք չթողենք այն, ինչ որ Աստված մեզ համար ծնել է մեր կյանքի մեջ։ Աստված ուզում է, որպեսզի մենք ապրենք իր այցելել հավիտյանս հավիտենից։ Աստված մեզ սիրում է եւ Աստված մեզ գնահատում է, եւ Աստված ուզում է, որպեսզի մեր կյանքը միշտ իրան փառավորին եւ մենք օգտվենք Աստծո ներկայությամբ ծնել։ Եվ տեսնում ենք, որ Հովհաննեսը, երբ որ տեսնում է այս պատկերը եւ այս զորությունը, ինքը շատ ուրտությամբ ուրախանում է եւ սքանչանում է ծնել։ Ինչպես գրված է 2 Պետրոս 3:13-ում, որը Պետրոսը սպասում էր Աստծո օգնությանը եւ Աստուք խոսքը հիշեցնում է, բայց նոր խոսքի պես նոր երկինքը եւ նոր երկիրը ենք սպասում, որոնց արդարություն է բնակվում։ Նորից եմ ուզում կարդալ 2 Պետրոս 3:13, բայց նոր խոսքի պես
նոր երկին եւ նոր երկիր ենք երկնքի ենք սպասում որոնցում արդարություն է բնակվում Փարտիրոջը Աստված ուզում է որպեսզի ամեն մեկի ստա այդ հնարավորությունը եւ նաեւ մենք հին ուխտում ունենք այդպիսի առիթ եւ հնարավորություն որ հին ուխտում հիշեցնում է որ ժամանակներ առաջ Աբրահամը, Իսահակը եւ Հակոբը նաեւ ունեին այդ սպասումը նոր Երուսաղեմը տեսնելով ու ուզում էին այդ բնակությունը հաստատել, բայց իրենք որպես խոստումի ժառանգորդներ այլ առավելությունը չունեցան սրել։ Բայց Փառք Տիրոջը, երբ որ Հիսուս Քրիստոսը եկավ եւ իր հարությունից հետո մենք գիտենք, սուրբերը, շատ սուրբերը երևացին շատերին եւ մտան սուրբ քաղաք, այսինքն նոր Երուսաղեմը։ Եվ այդ վայելքը իրենք վայելեցին այն ժամանակ, երբ որ Հիսուս Քրիստոսը կամեցավ եւ իր մահվան դատապարտությունից հետո ինքը հարություն առավ եւ իր հարությունով շատ սուրբերը մտան Երուսաղեմ նոր քաղաքը սնել։ Այս առավելությունը այնքան մեծ կարևոր է, որ ցանկացած ազնվություն պետք է գնահատի եւ հասկանա, եթե Աստված նման որդությունը իրականացրեց այն ժամանակ, երբ որ ինքը հարություն առավ, առավել եւս այսօր մեզ համար Տերը պատրաստել այդ հարության ճանապարհը եւ մեզ տվել է մեծագույն առավելությունը, որպեսզի մենք գնահատենք եւ ընկալենք եւ հասկանանք, որ նոր Երուսաղեմը մեզ համար է պատրաստված սնել։ Եբրայցիների 12:22 հիշացնում է երկնային Երուսաղեմ անունը սնել։ Երկնային Երուսաղեմ, ես ուզում եմ կարդալ մի քանի անուններ, որոնք դրանք մեզ համար շատ մեծագույն առավելություն ունի սնել, որը ինքը Երուսաղեմ ունի իր հատուկ իր անունները։ Եբրայցիների 12:22-ում Եվ նաև 12:22-ը նաև հիշեցնում է Երուսաղեմ մասին. Կենթանի Աստու քաղաք, կենթանի Աստու քաղաք ցներ։ Ուզում եք կարդանք Եբրայցիներին 12:22-ը, եւ կտեսնեք, որ իրոք Աստված ինչպիսի օրդություններ է մեզ համար պատրաստել։ Փարտիրոջը։ Սակայն դուք եկել եք Սիոնի լեռները, Եվ կենդանի Աստու քաղաքը երկնային Երուսաղեմը եւ հրեշտակների անհամրելու բազմությանը։ Այս ամենը հիշեցնում է Մովսեսի եւ նաեւ նրանց ապրած կյանքին սներ։ Եվ երբ որ Մովսեսի մասին վկայություն էր տալի, հիշեցնում էր Սինան լեռան այն կարևորությունը, թե ինչպիսի մեծագույն դժվարություն էր Սինան լեռանը մոտենալը, որը խորտանշում էր երկրային Երուսաղեմը սներ, այսինքն երկրի վրա գտնվող Երուսաղեմը։ Եվ բայց Աստված մեզ հնարավորությունը տվել երկնքի Երուսաղեմը եւ մեզ այնքան առավելություն է տվել, որ ժողովուրդը չէր կարողանա Սինան լեռանը մոտենալ, քանի որ Աստու ներկայությունն էր, բայց Աստված մեզ համար պատրաստել է Երուսաղեմը, որ շատ գեղեցիկ է եւ պատված է ոսկիով եւ ամեն տեսակի թանկարժեք քարերով։ Սրտի քրեմի եղբայրներ, դեր օգնել է, դեր զորացրել է մեզ հնարավորությունը տվել, որպեսզի մենք կարողանանք գնահատել։ Ուրեմն երկնային Երուսաղեմ եւ նաեւ կենդանի Աստու քաղաքը սներ։ Եվ Եբրայցիների 11:8-ում հիշեցնում է 11:8-ը Աբրահամի մասին եւ իհարկե իրեն սերունդի մասին է հիշեցնում։ Հավատով Աբրահամը հնազանդվեց, երբ կանչվեցավ գնալու այն վայրը, որը հետագայում որպես ժառանգություն պիտի ստանա։ Եվ դուրս գնաց չիմանալով, թե ուր է երգնում, այդ մասին շատ եք լսել։ Հավատով պանդխ դարձավ ավետած երկրում, ինչպես օտարության մեջ, վրաներում բնակվելով Իսահակի ու Հակոբի հետ, որով նույն խոստումը ժառանգեր էին, որովհետև նա սպասում էր այն քաղաքի ուշադրել, այն քաղաքին, որը հիմք ուներ, որի ճարտարապետը Վարարիչը Աստված էր։ Ուրեմն այսօր մենք երբ որ ուշադրություն ենք դարձնում, տեսնում ենք, որ այն նույն Աստվածը ուներ այդ տեսիքը եւ հայտությունը տալ իրեն ժառանգներին, այն սերունդին, որը ուներ խոստման ժառանգությունը սներ։ Եվ քանի որ այդ խոստման ժառանգությունը կար, նաեւ Աստված հնարություն էր տվել, որպեսզի նրանք ելը սпасեն այդ օրվանը։ Եվ այդ տեսիքն էր եւ այդ իրավունքն էր, երբ որ ժամանակ եկավ, դուք հավատում եք, չէ՞, սա երբ որ Հիսուս Քրիստոսը հարություն առավ, Եվ այդ հարության օրը, հարության ժամանակը, երբ որ սուրբերը հարություն առան, նույնը ունեցան այդ առավելությունը Աբրահամը, Իսահակը եւ նաեւ Հակոբը, չէ՞ սնեն։ Եվ մտան սուրբ քաղաք եւ շատերին երևացին։ Ուրեմն այսօր սուրբ քաղաքը Երուսաղեմը մեզ համար որպես կյանքի օրինակ տրված է, որ մենք կարող ենք գնահատել եւ տեսնենք, թե Աստված մեզ համար ինչ է պատրաստել եւ ինչպիսի օրդություն։ Եվ արդեն ասեցի, որ Աստված
Հիշեցնում է Երուսաղեմը երկնան Երուսաղեմ կամ Կենտանի Աստծո քաղաք։ Իսկ հայտնության 21-րդ գլուխ երեք խոսքում հիշեցնում է Աստծո խորան։ Մենք դրա մասին կարդացինք քիչ առաջ հայտնություն 21:3 Աստծո խորան, այսինքն Երուսաղեմը նաև կոչվում է Տիրոջ խորանը։ Եվ ու երկնքից մի ձայն լսեցի, որ ասում է. Ահա Աստծո խորանը մարդկանց մեջ։ Եվ նա նրանց հետ պիտի բնակվի, և նրանք իր ժողովուրդը են լինելու։ Ու Աստված ինքը նրանց հետ լինելու է, որպես նրանց Աստվածը, Փառք Տիրոջը։ Այստեղ հիշեցնում է, որ Երուսաղեմը որպես նոր խորան, նաև հիշեցնում է Աստծո ներկայությունը, քանի որ Աստծո խորանը Երուսաղեմը բնակությունը, Աստծո բնակությունը եւ Աստծո ներկայությունը հավիտյան Երուսաղեմի մեջ ալինեսում էր։ Դրա համար այսօր մեզ հնարավորություն եւ առավելություն է տվել, որ Երուսաղեմը հավիտենական է, իսկ Աստծո սուրբերը նաև հավիտյանս հավիտենից պետք է ապրեն Տիրոջ ներկայության մեջ։ Եվ նաեւ Գալատացիների 4:25 հիշեցնում է Սինաները, որը հիմիկվա Երուսաղեմի մասին ասներ։ Ես ընդամենը ուզում եմ բառացի օրեն հիշեցնեմ սներ, այս էլ խորհրդանշում է Հագարի կյանքից, և նաև հիշեցնում է, որովհետև նաև 4:26-ը տալիս է ազատ, այսինքն Երուսաղեմը կոչվում է ազատ քաղաք կամ մեր ամենու մայրը, 26-րդ խոսքը։ Այստեղ տարբերությունն առնում ասներ նոր Երուսաղեմը երկնքում, դա Աստծո ստեղծագործությունն է, եւ հիշեցնում է Աբրահամի սերունդի, այսինքն Իսահակի ժառանգության, որպես խոստման սերունդ եւ ազատի որդի, այդ Երուսաղեմը կոչվում է այդ մեծագույն անունով որպես ազատ, ազատի քաղաք սներ։ Եվ նաեւ Աստծո բնակությունը, քանի որ այդտեղ է, մենք դա գիտենք սներ, որպես Աստծո սուրբեր մենք ապրելու ենք ազատության մեջ։ Եվ նաեւ կոչվում է ամենի մայրը։ Հիշում եք, մենք մի անգամ խոսեցինք այն մասին, Սարայի մասին, որ ինքը համարվում էր բոլոր սերունդների եւ ազգերի յուրօրների մայրը ծնը։ Հիշում եք, այդ մասին խոսեցինք։ Եվ այս վկայությունը հիշեցնում է անգլիական սերունդի, ոչ թե ստրուկի կամ ծառայի, որտեղ ժամանակներ առաջ դուք տեղյակ եք հայրենի ժամանակները ռոմեական կայսրությամբ կամ այդ տարիներ, որ Հիսուս Քրիստոս եկավ, դեռ ճորտատիրական կամ ստրուկ լինելու այդ իրավունքները դեռ գործում էր։ Թեգուս մարդկանց համար հիշեցնում էին ծառաներ կամ խոհարներ կամ իրենց տան մեջ աշխատողներ, բայց այս ժամանակվա ծառաները եւ նաեւ բոլոր աշխատողները համարում են մարդկանց ստրուկները։ Եթե մարդիկ ուզենային իրենց ինչպես ուզեն, այնպես կվաճարեն կամ ինչպես ուզենային կօգտագործեն, եւ նաեւ մարդկանց իրավունք կտային այդ մարդիկ ազատ կոչվելու կամ ոչ ազատ կոչվելու սեներ։ Այս ամեն խոսքերը մեզ հիշեցնում է, որ Աստված ուզում է մեր կյանքի մասը տեսնին, ոչ թե ստրուկ լինելու, ինչպես շատ հավատացյալներ իրենց կյանքը տեսնում են ստրուկության մեջ, այսինքն ժամանակավոր Երուսաղեմի մեջ, որը երկրավոր կյանքի մեջ է, որը Հագարի սերունդն էր, եւ մենք գիտենք Հագարի սերունդը չէր կարող լինել ազատի որդին, եւ այդ իրավունքը դրված չէր որպես ազատի որդի, եւ Աստված մեզ ուզում է հիշեցնել Սինաներան այդ կարևորությունը, որ Աստված իջավ Սինաներան եւ խոսեց Մովսեսի հետ, եւ նա հնարավորություն տվեց, որպեսզի մենք ամեն մեկս գնահատենք եւ հասկանանք, որ Աստված ինչպիսի առիթ եւ հնարավորություն է տվել, որ մենք այսօր ոչ թե ծառայի կամ ստրուկի որդիներն ենք, այլ Քրիստոս Հիսուսի ժառանգորդներ, որը համարվում է ազատի որդիներ։ Եւ նաեւ Աստծո խոսքի շեշտում է Աբրահամի երկու զավակները, մեկը համարում էր ծառայի աղախինի որդի, իսկ մյուսը համարում են ազատի որդին։ Եվ այսօր մենք ազատի որդիներ ենք, դրա իսկ պատճառով նոր Երուսաղեմը 4:26 հիշեցնում է ազատ, կամ նորից 4:26 հիշեցնում է մեր ամենու մայրը։ Հալելույա Տիրոջը։ Քանի որ ժամանակը լրանում է, դրա համար ես մի փոքր արագ եմ ուզում ընթերցել։ Եվ 4:28 Գալատացիներ 4:28-րդ խոսքից մենք ուզում ենք արդար, եւ ըստ այդ տարբերությունը հիշեցնում են ազատի եւ ստրուկի մասին ցներ։ Ապեն եղբայրներ Իսահակի պես խոստման որդիներ են, հալելույա Տիրոջը։ Բայց ինչպես այն ժամանակները մարմնի կոմանից ծնված հալածում է նրան, որ ծնվել է Հագարի կոմից, նույնպես էլ եւ հիմա։ Սակայն ինչ է ասում գիրքը՝ դուրս հանիր ստրուկին կնոջը եւ նրա որդու, որովհետեւ ստրուկի կնոջը
Սրուկը կնոջ որդին, Սրուկի կնոջ որդին ժառանգություն պիտի ստանա ազատի կնոջ, չպիտի ստանա ազատի կնոջ որդու հետ։ Այսինք հիշեցնում է, որ Սրուկի ժառանգը, այսինքն նրա որդին, պետք է ժառանգություն չստանա, որովհետև ազատի որդու դրված այդ իրավունքը։ Ուզում եք 30 նորից կարդամ, սակայն ինչ է ասում, գիրքը դուրս հանի Սրուկի կնոջը ու նրա որդու, որովհետև Սրուկի կնոջ որդին ժառանգություն չպտի ստանա ազատի կնոջի որդու հետ։ Այսինքն այստեղ համատական իրավունքով կամ համատական կարգով ոչ մի անգամ Աստված չի տալի այդ հնարությունը կամ մեր լեզվով ասած շանսը եւ այդ առավելությունը եւ առիթը, ասում է դուրս հանի, որովհետեւ այդ իրավունքը չունի։ Այստեղ խոսում է նորից ու նորից հիշեցնում է ազատի որդու եւ նաեւ Սրուկին, այսինքն հիշեցնում է երկրավոր եւ երկնային Երուսաղեմի կյանքի մասին, որ մեզ հնարություն է տվել, որպեսզի մենք միասնական ապրենք Տիրոջ հետ, հա Տիրոջը։ Եվ նաև Հովաննու ավետարան 14-րդ գլուխ հիշեցնում է, որ Հիսուս Քրիստոսը նաև մեզ համար այդ տեղը եւ այդ տունը պատրաստելու գնաց, բայց ասում են, որ ձեզ համար արդեն պատրաստված է, բայց նորից գնում եմ, որպեսզի պատրաստեմ եւ ձեզ ինքովս վերցնեմ։ Ասում են, թող ձեր սրտերը չխրովի, 14 առաջի խոսքին, Աստուն հավատացեք, նույնպես ինձ հավատացեք, իմ հորս տունը շատ բնակարաններ կան, եթե այդպես չլինի, ես ձեզ կսեմ, ես գնում եմ ձեզի համար տեղ պատրաստեմ, եւ եթե գնամ ես ձեզի համար տեղ պատրաստեմ, դարձյալ կգամ ձեզ ինձ մոտ կառնեմ, որպեսզի որտեղ ես եմ դուք այնտեղ լինեք, եւ ուր որ ես գնում եմ եւ գիտեք, եւ ճանապարհն էլ գիտեք, հա Տիրոջը։ Աստուծո խոսքը հիշեցնում է, որ Հիսուս Քրիստոսը գնում է այդ իրական ճանապարհով, որպեսզի մեզ համար տեղ պատրաստի։ Իսկ նաեւ Գաղատասիներին 4:25 ասում են, քանի որ այս հակայս Սինանդերեն է, ասինք Արաբիայում, հենց գործ Գաղատասիները այդպես են, որը համապատասխան է նրան, ասինք նոր Երուսաղեմի, ասինք նոր այս Երուսաղեմի համար ծնել։ Եվ որ մենք ուշադրություն ենք դարձնում ստեղ, Տերը խոսում է իսկական Երուսաղեմի մասին, հավիտենական կյանքի Երուսաղեմի մասին, որ մեր Աստված արդեն մեզ համար իրական տեղ է պատրաստել, որպեսզի մենք իր հետ ապրենք հավիտյանս հավիտենից։ Հակ Տիրոջ այս ամեն խոսքերի համար։ Եվ նաև Հայտնության 21:23 խոսքից, որտեղ որ հիշեցնում է Երուսաղեմի դարպասների մասին և նրա առավելության մասին, թե ինչպիսի օրդություն է մեզ համար սպասում սնել և ինչպիսի կյանք է Աստված մեզ համար տվել։ 21 խոսքի։ Եվ 12 դարպասները 12 մարգարիտներ էին, յուրաքանչյուրը դուրը 6 մարգարիտ էր, ու քաղաքի հրապարակների մաքուր ոսկուց էին, հապանցիկ ապակուպ էր նման, այսինք ապակուպ էր, և նրա մեջ տաճարը չտեսա, այսինք նրա մեջ տաճարը չտեսա, քանի որ Տերը, Տեր Աստված ամենակալը գաբրուկի, գաբրուկը նրա տաճարն էր, այսինք Տեր Աստուծո տաճարը հենց ինքը գաբրուկն էր, և քաղաքը ոչ արև ուներ, ոչ էլ լուսին, կարիք չուներ, որ լույս տային նրան մեջ, որովհետև Աստուծո փառքն է լուսավոր նրան, ու նրա ճրագը գաբրուկն էր, հա Տիրոջը։ Եվ նորից հիշեցնում է Աստուծո խոսքը, որ ինչ է այս կարևորությունը և Աստված ինչպիսի հնարություն է ստեղծել, և նորից ուզում եմ հիշեցնել դարպասի մասին, և 12 դարպասները 12 մարգարիտներ էին, յուրաքանչյուր դուռը 1 մարգարիտ էր, ու քաղաքի հրապարակները մաքուր ոսկուց թափանցիկ ապակու նման։ Եվ դա խոսում է Աստուծո հրապարակը, այսինքն Երուսաղեմի Աստուծո բնակության վայրը, և նրա մեջ տաճար չտեսա, քանի որ Տեր Աստված ամենակալը ու գաղտնուկը նրա տաճարն էին, և քաղաքը ոչ արև, ոչ է լուսինի կարիք ունեին, որ լույս տար նրան մեջ, որովհետև Աստուծո փառքն էր լուսավորում նրան, որ նրա ճրագը գաղտնուկին էր։ Ձեր ուրտես հարկանությունը մի քիչ լավ չի։ Աստված օրհնի, Աստված զորացնի, Տերը զորություն և կարողություն տա, և մեզ հնարություն տա, որպեսզի մենք հասկանանք և ընկալենք, որ Աստված ինչպիսի հնարություն է տվել,
եւ ինչպիսի օրդություն է տվել։ Նախ հիշեցնում է դարպասները, որ մարգարիտներից էր պատած եւ դարպասը մեկ մարգարիտ էր։ Եւ նաեւ աճարի կենտրոնը դրվության շքեղություն էր եւ օրդություն էր։ Փառք ասում, որ Աստված նման օրդություններ եւ հնարություններ է տվել։ Եւ նաեւ Եսայի մարգարեության 65:17 այսպես է ասում. Քանի որ հայ ես նոր երկինք ու երկիր եմ ստեղծում եւ առաջինը չի պիտի հիշվի եւ չպիտի մտաբերվի, այսինքն ոչ հիշվելը, ոչ մտաբերում։ Իսկ դու պիտի ուրախանաք եւ ցծակ հավիտյանս հավիտենից դրանով, որ ես ստեղծեցի, ստեղծել եմ, քանի որ ավասիկ Երուսաղեմի դերքնակ եմ ստեղծում եւ նրա ժողովուրդը ուրախությունը, նրա ժողովրդի ուրախությունը։ Եւ պիտի ցծան Երուսաղեմի վրա եւ ուրախանա իմ ժողովուրդը եւ նրան մեջ այլևս լացի ձայն ու ողբի ձայն չի լինելու։ Եվ այս մարգարեական խոսքերը հիշեցնում է այն մասին, որ մինչև հայկության գիրքը գրվելը արդեն Եսայ մարգարեն այդ մասին գրել է եւ հիշեցնում է այդ ներս Երուսաղեմի կյանքի զորությանը, որ ինչպիսի օրդություն էր նոր Երուսաղեմը սրել։ Դա արդեն օրդնի ավելի զորացնի, որ մենք ամեն մեկս գնահատենք եւ հասկանանք նոր Երուսաղեմի կյանքի հաղորդակցությունը, ինչպիսի կյանքի հաջողությունը մեզ տվել։ Եվ մենք պետք է գնահատենք այս ժամեր եւ օրերը, որ Աստված մեզ համար պատրաստել է նոր Երուսաղեմը։ Ոչ թե նրա համար, ինչպես մարդ է կարծում կամ տեսնում սենես, նոր Երուսաղեմը դա կյանքի մի հաջողություն է, որ մեզ համար կա այդ կենթանի քաղաքը, որտեղ որ Աստու բնակությունն է եւ որտեղ որ Աստու ներկայությունն է եւ Տիրոջ խոսքի հարստությունն է։ Դա մա փառք Տիրոջը, որ մեր Աստված ունի այդ մեծագույն առավելությունը եւ գալիքը, որ մեզ տվել այդ մեծագույն օրդությունը սենես։ Այսօր ամեն մեկս կարողանանք ընկալի եւ հասկանալ երկրավոր մարմնավոր կյանքի մեջ կարողանք մենք շատ բաներ, ինչպես այսօր շատերն են անում, գնում են եկեղեցի, արմավիներ են վերցնում կամ ծառի ճյուղեր եւ ողոճով ծառեր եւ ամեն տեսակի ճյուղեր եւ օգտվում են եւ վերում են իրաստունը պահում են որպես օրդություն սրել եւ այդ ամենը ընդամենը կապելով իրենց կյանքի իմաստի որպես հավատքի մարդիկ եւ շարունակաբար իրենց հույսը եւ ըստաուցությունը մենակ դնում են նման հնարության վրա սնել, բայց կենդանի Աստու փողելով այսօր Աստու ճանաչողության մեջ մենք սնել, պետք է հասկանանք նոր Երուսաղեմը երկնքի ոչ թե պատրաստված է նրա համար, ինչպես մարդիկ են կարծում սնել, որ այսօր մենք ինչպես էլ ապրենք կամ ոնց էլ ապրենք, միևնույն է նոր Երուսաղեմը համար է եւ մենք խոստումի որդիներ ենք։ Այո, մենք խոստումի եւ ազատի որդիներ ենք, բայց Աստված շնորհել այն զավակների համար, ովքեր ունեն այդ պատրաստականություն եւ իրավունքը սնել։ Ձեր քույրեր եւ բաներ, նոր Երուսաղեմը ես համար պատրաստած է որպես կյանքի ուրախություն։ Եկեք գնահատենք այս ժամանակը եւ ապրեն։ Ոչ թե ինչպես Հիսուս Քրիստոսին դիմավորեցին որպես մարմնավոր թագավոր, բայց մեր Հիսուս Քրիստոսը հավիտենական կյանքի թագավորն է եւ ես համար այդ խոստում ունի, ինչպես Աբրահամին, Իսահակին եւ նաեւ Հակոբին եւ նմանապես բոլոր այս սուրբերին, որոնք Քրիստոսի զավակներն են։ Դրա համար եկեք ապրենք, որպեսզի կարողանանք այն Երուսաղեմը, որի մեջ կա հարստություն, զորություն եւ Աստու ներկայությունը վայելենք հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Տեր օրհնի, Տեր զորացնի, ամեն։